Երևան քաղաքում վարչական շրջանները, թաղապետարանները, այսպես ասած, որոնց աշխատակազմները վերապատրաստված են եւ օգնում են քաղաքացիներին այդ փաստաթղթերի փաթեթը պատրաստելու, դիումների փաթեթը պատրաստելու ուղղությամբ։ Խնդրանքս մեր բոլոր քաղաքացիներին, մեն նրանք ուրեմն զինծառայող կորցրած կամ ուրեմն հաշմանդամ կամ վիրավորված զինծառայող աշխատել ուրեմն իրեն շրջանի տեղական ինքնակառավարման մարմնի հետ, որպեսզի պատրաստվեն այդ փաստաթղթերը, այնուհետև այդ փաթեթը ուղարկվում պաշտպանության նախարարության սոցիալական վարչություն, ով մեկ անգամ եւս, որտեղ մեկ անգամ եւս ուսումնասիրվում է, կատարում են լրացուցիչ ճշտումներ, որից հետո ուղարկվում է հիմնադրամին։